Ճշմարտությունը եւ կյանքը։ Եթե ինձ սիրում եք, պայք իմ պատվիրանները։ Եվ ես պիտի աղաչեմ հորը, որ նա մի այլ մխիտարիչ տա ձեր ճշմարտության հոգին, որին այս աշխարհը չի կարող ընդունել, որպեսզի ավիտյան ձեզ հետ բնակվի։ Մխիտարիչ սուրբ հոգին, որին հայրը կուղարկի իմ անունով, նա ձեզ ամեն բան կուսուցանի։ Հիշեցի այն ամենը, ինչ ես ասացի ձեզ։ Տեր, ինչ պետք է անեմ։ Ինձ է տրված ամեն իշխանություն, երկնքում եւ երկրի վրա։ Ինչպես որ հայրն ինձ ուղարկեց, այնպես էլ ես ձեզ եմ ուղարկում։ Գնացեք եւ աշակերտ դարձրեք բոլոր ազգերին, նրանց մկրտեցեք օր, որդու եւ սուրբ հոգու անունով, ուսուցանեք այն ամենը, ինչ ձեզ պատվիրեցի, սիրեցեք միմյանց։ Thank you.
որդու փառակից է, որքան դես նշողքի կապակներն ազատելով բանտարված հոգիներին և այժմ համարձվելով գալիս է հոր մոտ։ Սա է պատկի թակավոր քերբեր վրանցնով, որ հաճին առակեր համարձվելով գալիս է հոր մոտ։ Սուր, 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 տեր սորության։ Օրնյան, համ տիրոջ է պարդուններ։ Կոկա հավիտյանս հավիտի ինգծը, ասպած քարտայական կավազան, արդավիթյան կավազան։ Ասված պարձեցավ որության, մեր տերը շեպորի ձայնով, սաղմոս երկենք աստություն, սաղմոս երկենք մեր թագավորին, սաղմոս երկենք իմ աստության։ Համբարձման լեռը դարձավ մեր տիրոջ երկրավոր կյանքի վերջին ժամադրավայրը, ուր իր աշակերտներին տվեց ողջ իշխանությունը, սովորեցնել ու պահել այն ամենը, ինչ ինքն էր պատվիրել։ Տերը մեկ անգամ ևս տվեց հույսի խոսքը. «Ահա ես ձեզ հետ կլինեմ միշտ, մինչև աշխարհի վախճանը»։ Համբարձվելով սրպեց օդն ու կրակը, որոնք իրար են խառնված, չորս տարերը պղծված էին գուրկերի զոհերից, կանզի ոմանք հողն էին պաշտում, ոմանք ջուրը, ոմանք կրակը։ Տերը հրաշապար հարությունից հետո 40 օրերի ընթացքում երևաց մեզանից շատերին ու խոսեց արքայության, հավիտենական կյանքի և մարդկանց հոգիների փրկության մասին։ Եղբայրներ, պետք է կատարվեր գրվածը, ինչ որ նախապես Սուրբ Հոգին ասել էր Թավթի բերանով, մատնի Չուդայի մասին, որ 30 արծաթով մատնեց վարդապետին, սաղմոսների գիրքը մեզ հուշում է, թող նրա տունը ավերակ լինի և նրա պաշտոնը թող ուրիշն առնի։ Ահա, մեկն այն մարդկանցից, որոնք միշտ մեր կողքին էր, երբ Հիսուս երկրի վրա մեզ հետ էր, սկսած Հովհաննեսի մկրտությունից մինչև այն պահը, երբ մեր միջից երկինք վերացավ, պետք է որ նա վկա լինի նրա հարությանը։ Տեր, քեզ ենք ներկայացնում Բարսաբային և Մատատյային։
գիտես բոլորի սրտերը, ցույց տուր այս երկուսից մեկին, որին ընտրեցիր, որպեսի առնի վիճակն այս պաշտոնի և առաքելության, որից ու դան ընկավ իր տեղը գնալու համար։ Այո, եղբայրներ, երկուսն էլ արժանի են, եկեք աղոթենք և վիճակ գցենք, և թող Աստծո կարգ լինի։ Ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այ ես ձեզ ընտրեցի և կարգեցի, որ դուք գնաք և պտղաբեր լինեք, որից էլ հորից իմ անունից խնդրեք, նա ձեզ տա, այս է պատվիրում, որ սիրեք միմյան։ Գործում պայք ես տեր, որ ոգնեց իրապը ուծան վավեր մատացային, և այյանի հացի մանիկ հուդայի փոխարեն տաշեքու երոտ ընտվերու պագուծան ռուրը։ Ապաշխարեցեք, և ձեզանից յուրականչուրը թող մկրտվի Տեր Հիսուս Քրիստոսի անունով, մեղքերի թողության համար։ Եվ ընդունեք Սուրբ Հոգու պարգևը, որովհետև խոստումը ձեզ համար է, ձեր որդիների և բոլոր հերավորների համար, որոնց կկանչի մեր Տեր Աստվածը։ Եվ համբարձար հաստարակած Օդկային դու բազմեցիր, որպես միջնորդ և բարեխոս, որպես օգնող, որպես փրկիչ։ Համբարձվեց Աստված, ինչ ուրախություն, Տերը սրբության սրբոցը մտավ, հրեշտակների հետ ցնցալի ձայնով, մեր թագավորին օրհնություն ու փառք։ Աստված ցնցությամբ վեր համբարձվեց, համբարձվեց Տերը փողին փնջելով, սաղմոս երգենք մեր Աստծուն, սաղմոս երգենք, սաղմոս երգենք արքային, սաղմոս երգենք։ Եղել Հիսուսի հրաշագործություններին և գիտեին, որ Աստծո համար անար ոչինչ չկա ապշահար էին, որովհետև տեսան, որ միայն Աստված չէ, որ համբարձվեց երկինք, այլ մարդացած Աստված երկինք բարձրացավ։ Քրիստոս համբարձվեց, որպեսզի հոր մոտ բարեխոսի իր սիրելիների համար, որպեսզի մեր սիրտը և սերը երկնքում լինեն ըստ խոսքի, որովհետև ուր որ ձեր կանցն է, այնտեղ ձեր սրտերը կլինեն։ Քրիստոսն է մեր կանձը, նա երկինք համբարձվեց, ուստի պետք է մեր սրտերը ևս երկնքում լինեն։ Հիսուս Քրիստոսի համբարձում եղավ այն աստիճանը, որով դեպի երկինք, դեպի հավիտենություն պիտի բարձրանա մարդկությունը։ Սուրբ Հոգով զորանալով տկար մարմնով հաղթեցին աշխարհին և տկեց ձկնորսները Սուրբ Հոգու իմաստությամբ հաղթեցին աշխարհի իմաստուններին և դարձրին ճշմարիտ աստվածապաշտության։ Տիրոջ խոսքը տարածեցին աշխարհի չորս կողմերում և Աստծու կամոք Հիսուսի 12 առաքյալներից երկուսը, Թադեոսը և Բարդուղիմեոսը, հայոց Աբգար թագավորի խնդրանքով եկան Հայաստան և ավետարանի բարելուրը բերեցին և լուսավորեցին հայոց աշխարհը ճշմարիտ Աստծու կենաց լույսով։ Thank you.
ձևավորվում են տարիների ընթացքում եւ փոխանցվում սերնդե սերունդ, եւ յուրաքանչյուր սերունդ ավելացնում է իր ժամանակին բնորոշ առողջավանդույթները։ Հայ ժողովուրդը պահպանել է մի շարք գեղեցիկ ավանդույթներ, որոնցից է ջան գյուլումը։ Համբարձման տոնից 1 օր առաջ, չորեքշաբթի օրը, հարսներն ու աղջիկները 7 աղբյուրից 7 բուրջուր, 7 տեսակ ծաղիկ, 7 ծառից 7 տերև, հոսող արվից 7 տեսակ քար էին գողանում, դաշտերից ու այգիների ծաղիկներ էին քաղում, փնջեր կապում, որոնցից մեկը խաչաձև էր լինում, որը կոչվում էր ծաղկամեր, և տոնի ավարտ և տոնի ավարտին նվիրվում էր եկեղեցուն։ Քաղաց ծաղիկների մեջ գերիշխում էին տեղին գինարբուկը, կարմիր կոտրուկները, այլ վարդակակը։ Աղջյուրները ցավակած ջուրը կուլայի մեջ էին լցնում։ Յուրաքանչյուրը մի իր էր գցում և գեղեցիկ ծաղիկներով զարդարում։ Ծածկում քողով, որի վրա դնում էին։ Կուլան ծաղկեպնջեի հետ թաքցնում էին, որ տղաները չքողանային։ Բաճը պիտի մնար փայտ երկնքի տակ, որպեսզի համբարձման գիշերվա աստղազարդ երկնքի լույս ընկներ ծաղիկների վրա և առավոտյան ցողով օծվեին վիճակի ծաղիկները։ Հինգշաբթի առավոտյան ջանգելումի մասնակիցները տնետուն են շրջում, կովերկում են տանտիրուհուն, հարսին կամ աղջկան և ապա նվիրում են ծաղկեփունջ, նրանցից ստանալով կաթ, ձու, բրինձ և միրգ, երբեմն նաև մանրադրամ։ Վիճակահանությունից հետո երեխաները գնում են դաշտեր, այգիներ կաթնով ճաշակելու։ Հայաստանում համբարձման տոնի օրը շատերը գնում են ծաղկեվանք, այնտեղ է գտնվում նաև Վարվառեկույսի գերեզմանը։ Ավանդությունը պատմում է, որ Վարվառեկույսը նահատակությունից առաջ տիրոջից խնդրել է, որ իր անունով հիվանդություն ունեցող երեխաները բժշկություն գտնեն։ Սա էլ հիմք է հանդիսացել, որ Արայի լեռան վրա գտնվող ուխտատեղին կոչվի ծաղկեվանք։ Շատ վայրերում զատկից մինչև համբարձում կանայք երեկոները կարկոր չեն անում, որ հավուր չլինեն։ Համբարձման տոնն ունի հատուկ ճաշատեսակ, կատնապուրը։ Կանայք զատկից մինչև համբարձում կատնով չեն պատրաստում, սակայն տոնի օրը այն պարտադիր է բոլոր ընտանիքների համար։ Համբարձում է ջան, համբարձման տոն։ Եկեք աղջիկներ, եկեք, արագ մի բան որոշենք, թողեք գործերը բոլորը, ի՞նչ եք կանգնել դու մոլոր, հենց որ մուտքը ընկնի, սափորը մեր վիճակի, թաքուն հանդերը տանենք, տոնի զարդումը պահենք։ Գիտեմ, տղերքն էստեղի կգողանան սափորներն ու ծաղկաններ վիճակի, որ խափանեն տոնը մեր։ Դե աղջիկներ գիշերով, եկեք հսկենք մենք երտով, մեր վիճակը թաքցնենք ու տղերքին մենք խապենք։ Թող կան սուտ կուժը տանեն, իրենց աղտող համարեն, թող սուտները հովանա, թե խլել են մեզից սա։ Հենց առավոտը ձեկին, առավոտ լուսու երկենք, բարի լույսի աղոտքով, գող կասենք, վիճակ անենք։ Thank you.
աղջիկներ, խմբով եկեք, շրջանք անեք, երկ ու պարով խաղերով ջանգյուլումի կովերքենք։ 7 աղբյուրից ջուր վերցնել, 7 արվակից քար ավակել, 7 տեսակ ծաղիկ խաղել, ջանգյուլումի փնջել կապել։ Ահա փաշը զարտարված, ծաղկե խաչով օր նված, աստուլուսինն է շոյել շաղով շողովից։ Դե հանիր փոքրիկ վիճակնի վարիր, կովելով կովենք վիճակ ստացուկ։ Արժանապատիվ Տեր Հայր, սիրելի հյուրեր, եվս մեկ անգամ մեր
Սուրբ Սարգիս Կիրակնորյայի սաները իրենց գեղեցիկ հանդիսությամբ մեզ ուրախացրեցին այս անգամ համբարձման տոնի առիթով։ Սուրբ Սարգիս Կիրակնորյան շուրջ 4 տարիներ առաջ է, որ ստեղծվեց, եւ իր առաջի քայլերը ուրեմն սոցիալ կրթական կենտրոնում է, որ արեց, որի համար շնորհակալություն ենք հայտնում սոցիալ կրթական կենտրոնի տնօրենուհուն, որ միշտ բարեհամբույր կերպով թույլ տվեց, որպեսզի մեր Կիրակնորյան մեծանա իրենց օրորոցի մեջ։ Շնորհակալ ենք նաև Հարությած տան տնօրենուհուն, որ այսօր իբրև իր զավակները այս փուճուրներին հյուրընկալել է մեր Հայորթյաց տան կամարներից, հյուրընկալ կամարներից ներս, և տեսնում ենք, թե ինչպես հավատքի սերմերը իրենց սրտերի մեջ որ ցանվել են, աճում են և ծաղկում են։ Շնորհակալություն ձեզ, սրբազան հայր, ձեր մշտական հայրական խնամքի համար, որ ունեք դեպի Կիրակնորյա դպրոցները։ Մենք այսքանն է, որ պատրաստել ենք համբարձման տոնի առիթով, և խնդրում ենք, որպեսզի դուք ձեր հայրական օրհնությունը, խոսքը ուղեք մեզ։ Աստված օգնական։ Ես էլ եմ շնորհակալ Սուրբ Սարգիս Կիրակնորյա մեր դպրոցին, տերնշանին, վարժուհիներին և նաև սաներին և նաև ծնողներին։ Կիրակնորյա դպրոցները միշտ կմնան անհրաժեշտություն մեր երեխաների կրոնական և ոչ միայն կրոնական դաստիարակության համար, այլ նաև հայեցի դաստիարակության համար, ազգային նկարագրի ձևավորման համար, քրիստոնյական նկարագրի ձևավորման համար։ Մեր Շիրակի թեմում Կիրակնորյա դպրոցների ստեղծման պատմությունը մի քիչ դժվարություններով հարուստ է, որովհետև որքան էլ որ եկեղեցական շրջան է, կրոնական շրջան է, եկեղեցասեր և աստվածասեր շրջան է Շիրակի մարզը ամբողջությամբ, բայց երեխաներին Կիրակնորյա դպրոց ուղարկելու մեջ մի քիչ ավելի հապաղում էին մեր հայրերը և մայրերը։ Մյուս շրջաններում շատ ավելի լավ էր ընթանում, այն շրջաններում, որտեղ ընդհանրապես կրոնական շունչ չկար, Տավուշում, օրինակ, Սյունիքում, Ղարաբաղում, իսկ այստեղ, որ կրոնական մթնոլորտ կար, կարծես թե դա ինքն իրեն բավարարում էր, և հետևաբար Կիրակնորյա դպրոցների նկատմամբ այդպես ջերմ վերաբերմունք չկար։ Հիմա կարծում եմ, որ իրավիճակը լուրջ կերպով փոխվել է, և փոխվել է մթնոլորտ, փոխվել է մոտեցում, և նաև տերնշանի և մյուս մեր սիրելի Կիրակնորյա դպրոցների ուսուցիչ ուսուցչուհիների կողմից արդեն այդ իրավիճակը փոխվել է, և հասկանալի է դարձել Կիրակնորյա դպրոցի անհրաժեշտությունը և Կիրակնորյա դպրոցի բերած դրական փոփոխությունը երեխաների հոգեբանության մեջ, և նշանակում է երեխաների հոգեբանությունից էլ դեպի ընտանիք։ Այս վերջին տարիների ընթացքում Կիրակնորյա բաժարանների սաները տարբեր միջոցառումներ հասկացրել են, ես կարծում եմ սա լավագույնն էր բոլոր միջոցառումների մեջ, և հուսանք, որ սրան հաջորդողները ավելի լավ պետք է լինեն։ Նամանավանդ այնպիսի մի գեղեցիկ տոն, համբարձման տոնը, որ մանուկների խոսող տոն է, մանուկների հետ խոսող տոն է, գարնան տոն է, ծաղկի տոն է, աղջիկ տղա հագամարդության տոն է, որովհետև այդ հագամարդության և այդ հագադրության մեջ է ծնվում նաև ապագան, ապագան ընտանիքները այդպես են ձևավորվում։ Եվ հնում, երբ որ մեր հասարակությունը շատ ավելի ավանդական և շատ ավելի պահպանողական էր, ուրեմն համբարձումը
այն տոներից մեկն էր, երբ որ տղա աղջիկ իրար տեսնում էին, իրար հետ խառնվում էին, միմյանց հետ կադակ էին անում, երկում էին, պարում էին, ուրախանում էին, և այդտեղ ծնվում էին ապագա ընտանիքները, ձևավորվում էին. Եվ ես շատ դրական եմ գնահատում այս բոլոր երևույթները, որոնք մեր մշակույթի հետ են առնչվում և մեր պատմության հետ են առնչվում, մեր ավանդույթների և ավանդության հետ են առնչվում, և դրա համար շատ ուրախ եմ, որ այս միջոցառում, այս հանդեսը կազմված էր հենց այդ մթնոլորտի մեջ, կրոնականը և ազգայինը, և դա հայ մարդու ճշմարիտ ճանապարհն է, որովհետև հայկական ինքնությունը ձևավորված է այս կրոնականի և ազգայինի անքակտելի միությունից, անբաժանելի, զարմանալի կերպով կրոնականը և ազգայինը այնպես միացած են միմյանց, որ բաժանելը անհնար է, և եթե փորձում ես բաժանել, ստացվում է ողբերգություն։ Եվ մենք մեր սերնդի մարդիկ, այդ ողբերգության մեջ մեծացած մարդիկ ենք, որ չգիտեինք զադիկն ինչ է, համբարձումն ինչ է, վարտավարը միայն ջուր ցանելու և վայրենություն անելու օր է, և մնացած բաները չգիտեինք, և այդ չիմացության մեջ մեծացավ մեր սերունդը։ Հիմա ես երջանիկ եմ այս սերնդի համար, որ հնարավորություն ունի տգիտության մեջ չմեծանալու, այլ մեծանալու գիտելիքի մեջ, հոգևոր գիտելիքի մեջ, ազգային գիտելիքի մեջ, և այսքան երկ, այսքան արդասանություն, ես միշտ ասել եմ, ուրիշ անգամներ եմ ասել, մեզանից ոչ մեկը, այսօրվա հոգևորականներիցս ոչ մեկը այս տարիքում այսքան բան չգիտեր։ Եվ հետևաբար այս երեխաները, որ այսքան բան գիտեն այս տարիքում, շատ ճիշտ հեռագնա նպատակ պետք է ունենան, այսինքն բարձրանալու, կանգնելու մեր ուսերի վրա, և շատ ավելի հեռուն տեսնելու, և շատ ավելի լավ տեսնելու, և շատ ավելի ճիշտ տեսնելու, և շատ ավելի ճիշտ գործելու, և շատ ավելի ճիշտ ապրելու։ Շնորհավորում եմ բոլորիդ այս գեղեցիկ տոնիկավակցությամբ, համբարձման տոնիկավակցությամբ, որ վերջապես գարունը գալիս մտնում է մեր տարածաշրջան, շատ մեծ դժվարություններից հետո, անձրևներից, ցրդերից հետո, և մեր երեխաների էլ բերած այս հոգևոր ջերմությամբ, արդասանություններով, բեմականացումով, երգով, պարով, ջերմանում ենք և արդեն մոդենում ենք մեր մյուս գեղեցիկ տոները տոնելուն, ամառային տոները տոնելուն, Վարդավար, Խաղողորդնեք և մնացած ամառային տոները, որոնց մեզ կհրավիրի մեր մայր եկեղեցին։ Դարձյալ մեկ անգամ ևս շնորհակալություն, շնորհավորանքներ նամանավատ մեր սիրելի երեխաներին։ Աբրեք։